Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին հայտարարել է, որ Ուկրաինան պատրաստ է փոխանակել Բելգորոդը ՆԱՏՕ-ին անդամակցելու հետ։ Այդ մասին Ուկրաինայի ղեկավարը հայտարարել է Դանիայում կայացած ճեպազրույցում, մեկնաբանելով Կիևի ռազմական բլոկ մտնելու դիմաց Ռուսաստանին տարածքային զիջումների գաղափարը, որը հնչեցվել է օգոստոսի կեսերին ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարի աշխատակազմի ղեկավար Ստյան Յենսենի կողմից։ «Մենք պատրաստ ենք Բելգորոդը փոխանակել ՆԱՏՕ-ին անդամակցելու հետ», ասել է Զելենսկին, ի պատասխան այն հարցին, թե դիտարկվում է արդյոք ուկրաինական տարածքների փոխանակումը Դաշինքին հրավերի դիմաց։ Օբմեն տերիտորիա готові обміняти Белград на наше членство в НАТО։ Дякую։ Ռեդը ԱԳՆ-ը պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովան Ռիանովսցի հետ զրույցում մեկնաբանել է Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկու հայտարարությունը ՆԱՏՕ-ին անդամակցելու դիմաց Բելգորոդը Ռուսաստանին զիջելու մասին։ Կարծես թե իր մոտ գերդոզավորում է, ասել է Զախարովան։ Ադրբեջանական կողմից կրկին թիրախավորվել է Հայաստանի Կապան քաղաքի Սյունիք քաղաքացիական օդանավակայանը։ Այս մասին X-ի միկրոբլոգում գրառում է արել ՀՀ վարչապետի աշխատակազմի հանրային կապերի և տեղեկատվության կենտրոնի տնօրեն Գոր Ծառուկյանը։ Անվտանգության աշխատակիցները հյուրերին շտապ տարանել են տարածքից։ Ինքնաթիռը բարեհաջող վայրէջք է կատարել չնայած հարձակմանը։ Դրանում եղել են վարչապետի աշխատակազմի ղեկավար Արայիկ Հարությունյանը, անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը, փոխնախարարներ, քաղաքացիներ։ Նման ահաբեկչության գործողությունները վտանգում են անմեղ կյանքերն ու կայունությունը, գրել է նա։ Ավելի վաղ հաղորդվել էր, որ առավոտյան վարչապետի աշխատակազմի ղեկավար Արայիկ Հարությունյանն անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանի հետ Կապանի օրվա առիթով ներկայացուցչական չվերթով Երևանի Զվարթնոց օդանավակայանից մեկնել է Կապան։ Խոսնակ Telegram-յան ալիքը տեսանյութ է տարածել կից գրելով. Բացառիկ տեսանյութ Գյումրի Երևան ավտոճանապարհին տեղի ունեցած ողբերգական վթարից ժամեր առաջ։ Համշեն տուրիզմ զբոսավար Մուշեղ Էլոյանը պատմում է արևմտյան Հայաստանի մասին։ Ներկայացնում ենք տեսանյութը։ Մեր առաջինը որ նկարել է։ Այդ կամ ֆիլմ լսեմ, հասնեմ, ամենտեղ առաջինը ես գիտեմ։ Իրականում արևմտյան Հայաստանի հետ կապը, ասենց ասած, այդ եկելա այդ փոքրուց, երբ որ իմ պապայի քերին բարձրացել էր Արարատ, այնտեղից մենք հարց, չգիտեմ, բանալուճից այդպես, ու ինքոց էլի այդ տպավորությունը դեր արևմտյան Հայաստանը չորան նկված, ես կգամ ստեղ կտեսնամ այդ հայկական ապրում, չոր թողել են Կիսավեր ինչ-որ շենքեր, սենց բան է, այդ փոքր ժամանակ մարից, բայց միևնույն ժամանակ մտածում եմ, որ էլի ինչ-որ տեղ անհնար բան է, այն ինչ-որ ես հիմա մտածում եմ, ասենք մի օր դիեզետ կթռնեմ, փոքր ժամանակ… Հայաստանի պաշտպանության նախարարությունը հաղորդագրություն է տարածել։ Օգոստոսի 15-ին ժամը 12:20-ի սահմաններում Ադրբեջանի զուստորաբաժանումները հրաձգային զենքից կրակ են բացել վերին շորժայի ուղությամբ բարեկություն իրականացնող ԵՄ դիտորդների և նրանց պատկանող ավտոմեքենայի ուղությամբ։ Տուժածներ չկան։ Բաղրամյան 26 Telegram-յան ալիքը տեսանյութ է տարածել և կից գրել։ Բացառիկ տեսանյութ։ Դիրքում ԵՄ դիտորդը վերին շորժայից պատմում է, թե ինչպես են ադրբեջանական դիրքերը կրակ բացել իրենց և իրենց մեքենայի ուղությամբ։ Now we were here in the positions and you see from the hill there, from that position they are shooting us to our cars probably, I'm not sure. So now we are here in the trenches waiting for the footage, for the next information, if you can move back to the cars and leave the spot. Իսկ Արարատ Telegram-յան ալիքը լուսանկար է տարածել եւ գից գրել։ ԵՄ քաղաքացիական առաքելությունը հերացրել է առաքելության անդամի հրետակոծության հերկման մասին գրառումը։ Այսինքն ԵՄ դիտորդները հաստատում են, որ Ադրբեջանը կեղծ քարոզչություն է սկսել։ Քիչ առաջ էլ ԵՄ քաղաքացիական առաքելությունը հայտարարություն է տարածել, որում ասվում է. «Հաստատում ենք, որ մեր պատասխանատվության գոտում կրակոցներին ներկա եղել Հայաստանում ԵՄ քաղաքացիական առաքելության պարեկը։ ԵՄ առաքելության անդամներից ոչ մեկը չի տուժել»։ Երևան-Գյումրի ավտոճանապարհին տեղի ունեցած 11 անձի մահվան ելքով ավտովթարի հետևանքով զոհվածներից ամենաերիտասարդը 18-ամյա Եվա Փարսյանն է, ով այս տարի էր ընդունվել ԵՊՀ։ Համացանցում նրա մասնակցությամբ հուշեր են տարածվում։ Եվա Փարսյանի վերջին գրառումը Facebook-ում հուլիսի 30-ին էր. «Վաղը, երբ այս ամենը ավարտվի ու խաղաղությունը բարեհաճի գալ, ես ուզում եմ խաղաղվել, խաղաղվել, խաղաղվել»։
Հայաստանը դիմել է ՄԱԿ-ի անվտանգության խորհրդին, խնդրելով, որ հրատապ նիստ գումարի կապված Ադրբեջանի կողմից Լաչինի միջանցքի շրջափակման եւ դրա հետևանքով հումանիտար իրավիճակի վատթարացման հետ։ Դիմումը հրապարակվել է ՄԱԿ-ի Թվիտերյան էջում։ Հայաստանի կառավարությունը խնդրում է ՄԱԿ-ի անվտանգության խորհրդին, որպես միջազգային խաղաղության եւ անվտանգության պահպանման համար պատասխանատու գլխավոր մարմնի միջամտությունը կանխելու զանգվածային վայրագությունները, այդ թվում ռազմական հանցագործությունները, էթնիկ զտումները, մարդկության դեմ հանցագործություններն ու ցեղասպանությունը, ասված է նամակում։ Այս մասին Facebook-ի իր էջում հայտնել է նաեւ հատուկ հանձնարարություններով դեսպան Էդմոն Մարուկյանը եւ կից հրապարակել փաստաթղթերի լուսանկարները։ Թուրքիայի Ավելյան հատվածում 5.6 մագնիտուդ ուշքնությամբ երկրաշարժ է գրանցվել։ Այս մասին հայտնում է Եվրոպական միջերկրածովյան սեյսմոլոգիական կենտրոնը։ Երկրաշարժի էպիկենտրոնը գտնվել է Մալաթիա քաղաքից 11 կիլոմետր հարավ-արևմուտք, որտեղ ապրում է 441 000 մարդ։ Օջախը գտնվել է 11 կիլոմետր խորության վրա։ Երկրաշարժի հետևանքով տուժել է առնվազն 23 մարդ։ Այս մասին հաղորդում է Թուրքիայի առողջապահության նախարար Ֆահրեթին Քոջան։ Համացանցում տեսանյութ է տարածվել Թուրքիայի Մալաթիա նահանգում տեղի ունեցած 5.6 մագնիտուդ ուշքնությամբ երկրաշարժից։ Մարդիկ խուճապահար դուրս են վազում տներից ու սրճարաններից։ Լոս Անջելեսի հայ համայնքը այսօր իրականացնում է բողոքի ակցիա՝ ի պաշտպանություն Արցախի։ Ցուցարարները փակել են ավտոմայրուղու երթևեկությունը։ Կոնգրեսական Ադամ Շիֆը համաձայնել է հանդիպել ամերիկահայերի հետ եւ լսել նրանց պահանջները։ Ակցիայի մասնակից Դավիթ Մնացականյանը տեսանյութ է հրապարակել եւ ուղիղ եթերում հայտնել այդ մասին։ Վրբանքում հայերը եւս կատվածահար են արել երթևեկությունը։ Օգոստոսի 10-ից արաբական թերակղզու շրջաններից Հայաստանը ներթափանցում հզոր ջերմային ալիք, որն իր հետ կբերի ջերմաստիճանի կտրուկ բարձրացում, այսօրվա համեմատ մոտ 4-ից 6 աստիճանով։ Այս մասին հայտնում են հիդրոթերևութաբանության և մոնիթորինգի կենտրոն ՊՈԱԿ-ից։ Օգոստոսի 10-ից 13-ը ընկած ժամանակահատվածում ամենաբարձր ջերմաստիճանը ցերեկը ժամը 16:00-ից մինչև 18:00-ն ընկած ժամանակահատվածում Արարատյան դաշտում եւ Երևանում կանխատեսվում է մինչև +40-ից +42 աստիճան տաքություն։ Օգոստոսի 10-ից 13-ին Երևանում, Արարատյան դաշտում, Արագածոտնի, Կոտայքի, Վայոց ձորի նախալեռնային հատվածում, Սյունիքի եւ Տավուշի հովիտներում սպասվում է նաեւ բարձր կարգի հրդեհավտանգ իրավիճակ։